Ազատությունն էր այսօր միակ պաշտոնն ինձ տրված։ Աստծո կողմից շնորված միակ պաշտոնն այսօրվա։ Շպրտում եմ քո դեմքին գորշ ու խավար մենություն, Աստծո տված պարգևն այս, դարձնում վահան անկոտրում։ Առաջ շարժվում արծվի պես, ճախրում երկրում իմ հայոց, Աստծո տված պարգևն այս, ես կոչում եմ ազատություն։ Փպարտուվ են լեռները հայոց, որ դարերի վեր դարձել են ամրոց, նրանց լանջերին վանքեր սրբազան, հավատքի աղբյուր և սուրբ ավազան։ Հինավուր թողում նահապետ հայկի կռիվ էր տալիս թուրքը անհարկի, կռիվ էր տալիս ամեն Աստծո օր հայոց բանակը դարձնենք զորավոր։ Կռիվ էր, կռիվ նաև մեր ներսում, անգութ օրենքից մրսում ենք, մրսում, հայ ներհայի հետ թուրքի պես վարվում, ասես հոգին են թաղել խավարում։ Հայի կռիվը արդար էր, արդար, ոմանք ապրում են, տիրում, գայլաբար, հուսահատ ու լոր հայը գնում էր հույսի մեղեդին հավերժ լորում էր։ Դարերով անվերջ կռիվ ենք տալիս, երբ դադարում են կռիվը դրսում, կռիվ ենք տալիս նաև մեր ներսում, այնինչ մեր տան մեջ, սեփական հողում, սեփական տան մեջ արյուն մի թափիր, ես եմ ասում քեզ, այն էլ ինչ արյուն, եղբորդ, հորդ, զավակիդ անգամ դու չես խնայում։ Պատգամ եմ անում բոլոր բոլորին, սեփական երկրում տունդ շնացրու, սեփական երկրում քալը ծաղկեցրու, հանուն բոլորի, հանուն մեր վաղվա սուրբ ապագայի, պապերիդ հողը մի լքիր երբեք, դեռ կորցրածները պիտի ետ։